Շնորհակալություն։ Դելալ Դինք, Հրանտ Դինքին աղջիկն եմ։ Մայրիկս ալ հոս է։ Մեզի համար իմաստ ունի, որ այս երկխոսությունը տեղի կունենա եւ դուք հոս եք։ Նախ շնորհակալություն հայտնել ուզեցի թե ձեզ եւ կշնորհավորեմ Թուրքիայի կառավարությունը, որ այս երկխոսությունը կշարունակէ։ Դյուրին չէ, բայց շատ կարեւոր է, պատմական է եւ շատ ուրախ եմ, որ դուք ալ նշեցիք, ասիկա Թուրքիա-Հայաստան պետություններու հարաբերություն է։ Մենք դրացիներ ենք, երկու դրացի երկիրներ, եւ այդպիսի ժամանակներ է կանցնենք, որ ամենքնիս ավելի շատ կզգանք խաղաղությունը ինչքան կարեւոր է, եւ գիտենք, որ խնդիրները մեկ վայրկյանի մյուսը, մեկ րոպեի մյուսը չփոխվիր, բայց կարեւորը այդ երկխոսությունը ունենալ է պետություններու միջև, երկու դրացիներու միջև, եւ կրկին շնորհակալություն, որ աս աջակցությունը ունիք եւ ասոր կշարունակեք եւ ասիկա հավատալ կամ ոչ պետություններու պաշտոն ըլլալով կտեսնամ, դրացի պետություններու պաշտոն ըլլալով կտեսնամ, շնորհակալություն։ Եւ կուզեմ խնդիրի մի մասին եւ առաջարկ մը բերել, չեմ գիտեր ասիկա երկխոսություններու մեջ նյութ ըլլալով ունեցաք, բայց Թուրքիայի մեջ շատ մը հայաստանցի քաղաքացիներ կան, որոնք բավական խնդիրներու ենթակայ են։ Ես 100% համաձայն եմ, որ հոստեղի հայ համայնքին խնդիրները մեր երկրին իբրև քաղաքացի, մեր պետության հետ մենք պետք է խոսենք։ Ես նշել ուզեցի, որ հիմա կխոսեմ հայաստանցի քաղաքացիներուն խնդիրներուն մասին, նորածիններ կան, որ թուղթ չունին, հիվանդ կլան, բայց պետքեր ունին, եւ միայն առաջարկ մն է, որ ունենալ consular office մը կամ դեսպանական ներկայություն մը, աս երկխոսությունը առաջ տանելու համար շատ լավ քայլ մը կլար, կրկին բարի եկաք։ Շնորհակալ եմ շատ։ Հավատում եմ, որ այս այցը նաև կամ այն ինչ որ քիչ առաջ ասացի եւ այն պրոցեսը, որ կա Հայաստան եւ այն երկխոսությունը, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև ծավալվում է, հավատում եմ, որ նաև Հրանտ Դինքի պատկերացումները եւ ցանկությունները մեր երկրների միջև հարաբերությունների բանաձևման, եթե ոչ ճշգրիտ, առնվազն ռազմավարական ուղղության առումով այդպիսին էին, եւ ուզում եմ նաև իմ հարգանքի տուրքը մատուցել Հրանտ Դինքին այդ գործունեության եւ այդ դիտանկյունի եւ այդ դիտանկյուն առաջ մղելու համարձակության համար եւ Աստված լուսավորի նրա հոգին։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, այո, այդ հարցը կա եւ մեր շփումներում տեղ ունի այդ հարցը եւ դա լուրջ խնդիր է եւ մենք իհարկե մեր քաղաքացիներին աջակցություն ցույց տալու համար ամեն ինչ կանենք։ Իհարկե շատ լավ կլիներ հենց հյուպատոսական ծառայություններ ունենալ, որը ամենատարբեր բոլոր շատ բազմաթիվ երկրներում լավ այդ ծառայությունները մատուցում է անձնագրերի հետ կապված, ծննդյան վկայականներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ այո, տարբեր գնահատականներ կան իմիջիայլոց, թե ինչքան քաղաքացի կա Թուրքիայում ապրող Հայաստանի Հանրապետության, բայց անկախ կոնկրետ թվերից ակնհայտ է, որ բավականին շոշափելի թիվ է, որ հյուպատոսական ծառայությունը ծանրաբեռնված, նորմալ աշխատանքային ծանրաբեռնվածությամբ կարող է աշխատել եւ ենթադրում եմ, ոչ թե ենթադրում եմ, վստահ եմ այդպիսի հարցերի նույնպես անդրադարձ կլինի եւ եղել է արդեն, իմիջիայլոց կարեւորը նաեւ եւ նախարարությունը եւ նախարարը նախարարությունների շփումներում եւ հատուկ ներկայացուցիչների շփումներում եւ նաեւ համոզված եմ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունում մեր ներկայացուցչությունը նույնպես այդ հարցերում շահագրգռություն եւ քննարկումներ ցուցաբերում է, այնպես որ այո, համաձայն եմ, դա շատ կարեւոր խնդիր է։ Սա այն դեպքն է, որ տեսեք, Դիվանագիտական կամ հյուպատոսական հարաբերությունների բացակայությունը, միջպետական հարաբերությունների բացակայությունը ինչպիսի պրոբլեմներ է ստեղծում մարդկանց համար, նորածին երեխաների համար, պատկերացնում եք, ինչ պրոբլեմներ են ստեղծվում, որ հիմա նրանք ընդհուպ Հայաստան վերադառնալու եւ այլնի հետ կապված բազմաթիվ պրոբլեմներ կարող են ունենալ, եւ շնորհակալ եմ այդ հարցը բարձրացնելու համար։